Բարև ձեզ, շնորհակալ եմ, որ եկաք տաղավարես եթերին, մի քանի թեմաների հետ կապված ձեր գնահատականը կներկայացնենք եւ այսպես դուք տեսաք, թե ինչ տեղի ունեցավ գործարար բարերար Սամվել Կարապետյանի 2 ամսով կալանավորում է այս իշխանության դատարանը, բաց տեքստով նույն օրը Փաշինյանի Facebook-յան գրառումները ցուցիչն էին նրա, որ այս մարդը ուղղակի ռեպրեսիաները իրականացնելու, այսպես ասենք, գործառույթը իրենն է եւ ինքն է ամենը իրականացնում, Արադե միջամտի առաջ շուլանում պահպված է ներողություն եմ խնդրում, սա ուղղակի իր գրառումներն են, ու մեջբերում եմ անում։ Խնդրեմ ես մասով ձեր տեսակետը եւ նաեւ մի քանի թեմաներ կա, որոնք առանձնացրել եք այսօրվա համար։ Բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերքի համար։ Ազգային բարերար Սամվել Կարապետյանը ձերբակալվել է ապօրինի կերպով, որևէ իրավական հիմք գոյություն չունի իր կողմից արտահայտած տեսակետի մեջ, որը հնարավորություն տար քննիչներին, դատախազներին, քրեական վարույթ հարուցեին եւ միջնորդեին դատարան, ինչպես նաեւ բոլորս գիտենք, որ կալանավորում է եղել։ Ինչ է ասում հայ ազգային բարերար Սամվել Կարապետյանը։ Նա ասում է, եթե քաղաքական գործիչները իզորու չեն այս խնդիրները եկեղեցու, որի բարերարն է, որի խաչքավորն է, մեր սրբություններից ամենագլխավորներից մեկի, հայ առաքելական եկեղեցու, եւ պետության վարչական իշխանության միջև կա անհաշտություն, անհասկացվածություն, հակասություն, ապա եթե քաղաքական գործիչների մոտ դա չստացվի, մենք մեր ձևով կմիջամտենք։ Իսկ ինչ ձևով է ընդհանրապես հայտնի բարերար, գործարար, մեր ազգի լավագույն ներկայացուցիչներից մեկը Սամվել Կարապետյանը։ Մարդ, ով իր կյանքի մեծամասնությունը ապրել է օտար ափերում, հայրենիքից դուրս, ստեղծել է հսկայական ընկերություն, համարվում է աշխարհի ամենահարուստ մարդկանցից մեկը եւ ամենահարուստ հայերից մեկը, իհարկե այսօր ամենահարուստը դա Նիկոլ Փաշինյանն է եւ իր մտերմուհի, խոսենք այդ մասին, Աննա Հակոբյանը, ինչեւէ, դրանց դեռ կանդրադառնանք այդ երկուսին։ Մարդ, ով իր ամբողջ կյանքում իր գործունեության ընթացքում միայն արարել է, ստեղծել է, օգնել է, կառուցել է, վերանորոգել է, Հայաստանը բերել այն, ինչ պետք է եղել պետությանը, այն, ինչ պետք է եղել հայ ժողովրդին, այն, ինչի կարիք են ունեցել մեր հայրենակիցները այստեղ։ Հազարավոր մեր հայրենակիցների թեւթիգունք, աջակից, աշխատատեղեր ապահովել է դրսում։ Երբևէ մենք չենք լսել, որ որևիցե բանսարկությունների, որևիցե մանիպուլյացիաների, ինչ որ հատատաների կամ քաղաքական ամբիցիաներ ցուցաբերվեր իր կողմից։ Այդ ինչն է այդ ողջամիտ կասկածը առաջացել իրավապահների մոտ, որ այդ աշխարհում հայտնի որպես կարքին հայ գործարար մարդ, որը Նիկոլի պես չի թաքցնում իր միջոցները, թափանցիկ է միջազգային բոլոր ֆինանսական, աուդիտորական կազմակերպությունների առաջ, այդ ինչն էր, որ իրենց մոտ այդպես առաջացրել էր զայրույթ իշխանափոխության, հեղաշրջման, հեղափոխության, չգիտեմ, իրենց ֆիզիկական ոչնչացման, ասեք ինչ-ինչ հորինեցին ու կապեցին այդ մարդու հետ։ Դա կների ինձ Սամվել Կարապետյանը, որը ազատազրկված է, բայց մի քանի անգամ բարձրացրեցին այդ մարդու հարգանքը, հեղինակությունը բոլոր հայերի սրտերում։ Սամվել Կարապետյան յուրաքանչյուր հայ, ով իրեն համարում է այս
ազգի, պետության, եկեղեցու նվիրյալ զավակը իմ անունից եմ ասում նաև ողջունում է ձեզ, ձեր դիրքորոշումը եւ այն մոտեցումը, որը որ դուք արտաբերել եք։ Այո, մենք ոչ թե պետք է մեր ձևով միջամտենք, մենք պարտավոր ենք մեր ձևով միջամտելու, փորձելու խաղաղ ձևով այս խնդիրը լուծվի, բայց եթե անցնեն ռեպրեսիաների, քանի որ մենք բռնապետություն ենք այսօր, բացարձակ, մենք այլ պետության, որը համարվում է վերջին 200 տարվա մեր թիվ 1 ոչ բարեկամ թշնամի երկիրը, Թուրքիայի, մենք այո այսօր այդ պետության կողմից ունենք այստեղ նշանակված նահանգապետ է, թե մարզպետ է, թե փաշա է, չգիտեմ այնտեղ իրեն ինչպես են ընկալում, բայց որ գիտեն դա մի ջեպկիր լակոտ է, դրանում իհարկե վստահ եմ, որ եւ Թուրքիայի հատուկ ծառայությունները եւ բարձրագույն իշխանությունները դրանում վստահ են նաեւ բոլոր այն պետությունների ղեկավարները, ովքեր որ իրենց ազգը, իրենց երկիրը, իրենց պետությունը սիրում են, ովքեր որ իրենց ազգի եւ պետության արժանի ղեկավարներն են, զավակներն են եւ պաշտպանում են իրենց հայրենիք յուրաքանչյուր թիս հողը։ Սա մեր բարերարի մասով առողջություն եմ մաղթում, արագ ազատում եւ վստահ եմ, որ ապագա դա կլինի արտահերթ թե հերթական, ապագա ընտրական գործընթացներում իրենք իսկ ստիպեցին, որպեսզի Սամվել Կարապետյանը ունենա արդեն իր հստակ դիրքորոշումը, տեսակետը եւ մոտեցումը եւ բացառում եմ, որ առանց իր դիրքորոշման կձևավորվի հաջորդ իշխանությունները եւ հենց այս ամեն ինչը նաեւ այդ նոպաներն է առաջացնում այդ վիրուսի մոտ, որ նա գնաց այդ քայլերին եւ մեկ օրինակ էլ իհարկե բերեմ Կարապետյան ընտանիքից, երբ խոսում էր իր որդին, տեսա թե ինչ անուշ կարգին հայ, լավ ընտանիքի, լավ դաստիարակություն ստացած, համեստ երիտասարդ տղա էր։ Այս առումով էլ դուք խնդիր ունեք եւ բոլոր մեր այն լավ հայերը, ովքեր դրսերում են, թե Հայաստանում են, բոլորն էլ խնդիր ունեն, ում ընտանիքները հայկական ավանդական ընտանիքներն, ում երեխաները կրթություն եւ դաստիարակություն են ստացել, նրանց բոլորի նկատմամբ այս քոչվոր գլոբալիստական վարչախումբը ունի նախանձի, նեգատիվի մի ամենաբարձր աստիճանի ցասում, քանի որ իրենք որևէ բան չեն կարող որևէ ձևով համեմատվել։ Իսկ երկրի ղեկավարի կենսագրությունը նաև պետք է փոխկապակցված լինի, թե ինչպիսի ընտանիք ինքը ունի եւ ինչպիսի դաստիարակություն է տվել իր զավակին կամ զավակներին։ Ձեզ առողջություն եւ ազատություն եմ մաղթում, այո, ամեն ինչ Աստծո օրհնությամբ կլինի, դուք պաշտպան կանգնեցիք հայ առաքելական եկեղեցուն, մեր սրբության սրբոցը, մեզ համար սրբություն է մեր ընտանիքը, հայրենիքը եւ մեր հավատքը, որը մեր եկեղեցով է արտահայտվում, դա սրբություն է, դա որևիցե ինչ որ մի կոնտեքստի մեջ չի տեղավորվում, երբ որ երկրի վարչապետը, երրորդ պաշտոնյան, ինքը երրորդ պաշտոնյան է, բայց իր, չգիտեմ, իր երեխաների կամ իրենց ծնված ինչ որ բալիկների մայրը առաջի տիկին է համարվում, բայց ինքը երրորդ պաշտոնյան է, կհասնենք հիմա դրանց,
հարցակում եկեղեցու վրա, եկեղեցու ներքին կանոնակարգերի կամ ինչ-որ խնդիրների է նա անդրադառնում, որը որ մի քանի հարցի պետք է պատասխանի։ Պարոն Շահինյան, բայց ամենահատկաշականը ամենակեղտոտ, ամենագրեհիկ, ամենագարշալի տերմինոլոգիայով է ամեն ինչ, ուղղակի ամոթալի է դրանք կրկնելը անգամ։ Իհարկե ամոթալի է դրանք կրկնելը, լավ ասեց Սամվել Կարապետյանի եղբայր Կարեն Կարապետյանը, ասեց մենք մեր ծնողը դասատու է եղել, բայց կարար եւ բանվոր լիներ, բայց դասիրակ է երեխաներին, այլ ոչ թե այս անդասիրակ, այս վիժվածքի բառապաշարով եւ բառամթերքով, երբ նա խոսում է մեր կաթողիկոսի մասին, երբ նա խոսում է մեր ազգային բարերարների մասին, երբ նա խոսում է ընդհանրապես մեր ազգի մասին, կամ այսօր իրենց զավակներին կորցրած կամ անհայտ կորած ծնողների նկատմամբ նրանց վերաբերմունքի մասին եւ ընդհանրապես այն մոտեցումը, ինչը որ ինքը ունի։ Մենք այսօր առաջի օրը չի, առաջին անգամ չի, որ մենք այս ամենին գնահատականներ ենք տալիս։ Ինձ մոտ դա արդեն 18 թվականի հունիսից էր պարզ, թե սա ինչ ավանտյուրա էր, ինչ ավանտյուրայով եկավ եւ ինչպես է շարունակելու հայ-թուրքական այն գործընթացները, որ մինչեւ այդ կային, սկսվել էին Աբդուլլա Գյուլ, Սերժ Սարգսյան այդ հանդիպումներից, ջանգելումներից, այցերից ոչ մեկ չի ասում հարաբերություններ մի ունեցեք, ֆաշիստական Գերմանիան էլ երկու համաշխարհային պատերազմ է արել 20-րդ դարում եւ բոլորը շփվում են Գերմանիայի ղեկավարության հետ եւ նաեւ վարկեր են վերցնում, արդյունաբերությունով էլ երևի Եվրոպայում թիվ 1-ն է այսօր, բայց խնդիրները լուծեցին, հասկացան, նոր դրանից հետո անցան արդեն դիվանագիտական, տնտեսական, տրանսպորտային խնդիրների քննարկումներին, իսկ սա հենց իրենց կողմից բերված դրված մի տականքեր, որը որ պետք է վերացներ հայի ինքնությունը, վերացներ հայի արժանապատվությունը, վերացներ մեր ընտանիքը եւ հավատքը ու հիշողությունը։ Դրանից հետո ինչ հայի մասին է խոսքը, որ հայի մասին է խոսքը, որտեղ ես դուք կնքվել, ով է, որտեղ եք դուք որպես, չգիտեմ, ամուսիններ եկեղեցի գնացել եք թե ոչ, որտեղ ով է ձեր երեխաների կնքահայրը, Նիկոլ Փաշինյան եւ Աննա Հակոբյան, այս հարցադրումները որպես քաղաքացի, որպես 3 միլիոն վարչապետերից մեկը ձեզ եմ դիմում եւ որևիցե ձևով փորձեք պատասխանել այդ հարցերին։ Ինչ դավանանք եք դուք այսօր դավանում, եթե իհարկե դավանում եք ներից բացի ուրիշ այլ դավանանքներին, ով եք դուք, որ դուք խառնվեք հայ առաքելական եկեղեցու մեր բարձրաստիճան այրերի, վեհափառի, սրբազանների, մեր վանահայրերի գործունեությանը, կարծում եք այնտեղ ինչ-որ խնդիրներ չկան, իհարկե կան, այդ խնդիրների մասին կարելի է խոսել, իհարկե կարելի է խոսել, բայց ձեզանից սկսեք, հələ դուք ձեր խնդիրները մի հատ ձեր մեջ լուծեք, կարգավորեք, նա դուք ձեր երեխաներին հələ հավաքեք կլուբներից ու եսի մինչերից անհասկանալի միջավայրերից ու անհասկանալի տրամադրություններից, դուք եք քրիստոնեական ավանդույթներով ապրում, դու ես քեզ համարում որպես հավատավոր զավակ, սրիկա սուտ ասան խափեպա 7 տարվա մեջ մի բառ դու իրականություն չես ասել, արել այն, ինչ խոսել ես եւ արել ես հակառակը։ Միակ բանը երևի որ քո կողմից կարելի է փոքրիկ պլյուս դնել, դա նա էր, որ շատերի դեմքը բացեցիք, շատ շատերի։ Այդ աղջկան ինչ ես նշանակել, ինչ որ, չգիտեմ, պաշտոն եք տվել առաջի տիկին, ինչ առաջի տիկին, այս ինչ եք մցնում, այս ինչ նոր կամ հին տրադիցիաներ եք օգտագործում, բառախաղ եք անում։ Ուզում ես Անան գնա ինչ որ հանդիպումների տուր, դեսպան, ինչ այդպեսի ինչ որ պաշտոններ էլ ունեիք, չգիտեմ, հատուկ հանձնարարություններով կամ աներով
բերում օգտագործում ճանապարհում եք ինչ որ տարբեր մարդկանց ժամանակի ընթացքում պաշտոնի ինչ որ հարց լուծելով դրան կոնկրետ կարգավիճակ դու հույսով եմ կուսակրոն չի որ կաթողիկոս առաջադրես բայց դեսպան կարող ես առաջադրել ինչա մեծ աղբերդ էլ Ադրբեջանում կնոջը փոխնախագահ է տվել չկա այդքան դուխը չի հերիքում գլխարկը դի դուխը կգա տեղը եւ նշանակի դեսպան թող գնա հանդիպումներն անցկացնի այս ինչ հիմնադրամ չգիտեմ առաջի տիկին հարկատուների հաշվին հանրապետությունում այս մարզից են կլուբից են կլուբ գնում խելք եք սովորեցնում ամբողջ կյանքը մարդկանց գրպանները մտնելով ջեբկիրություն անելով գնում եք խելք սովորեցնելու հա մարդիկ էլ ստիպված ինչ որ աշխատանքից որ չհանեն կանչանեն գալիս են լուրումուշ դալիչներում նստում են դուք էլ գիտեք թե այդ ձեզ էին սպասում կամ ձեզ հարգում են դուք գոյություն չունեք բոլորն են գիտեն որ դուք ազգային դավաճաններ եք եւ ես ձեր ազգային դավաճանությունը հիմա նաեւ կհիմնավորեմ այլ կետերով Պարսից ծոցի երկրներից մեկից փախավ Հայաստանի Հանրապետության նախագահի պաշտոնից փախավ հրաժարականի մասին հայտարարեց օթում կամ արդեն տեղ էր հասել իսկ անձնագիրը դու էիր տեսել թափանցիկ տղա որ հիմա փաստեր ես ուզում վեհապարից կամ մյուսներից այդ անձնագրի կոպիան կամ այդ անձնագիրը խիչվեք ալարեն չագուչի պես մի հատ թափահար էիր ասեիր հեսա տեսեք ես տեսնում եմ դուք գուցե չեք տեսնում ժողովուրդ բայց ես տեսնում եմ գոնե այդքանը անեիր նա չէր տիրապետում ինչ որ գաղտնի ինֆորմացիաների որ թողնում է պաշտոնը փախնում է եւ որևիցե գործ չի հարուցվում փախուստի համար տարածքային կառավարման նախարարը տելա պատրաստում փախնելու նախին Դուբայներում են ինչ որ բաներ սկսել անում եւ այլն ընկեր կոռուպցիայի դեմ պայքարող մարտիկ ոստիկանապետը որը մարդկանց էր մեղադրում հանցագործ լինելու կամ հանցագործ աշխարհի հետ կապեր ունենալու մեջ եւ ասում էր դեռ բոլորին բերելու ենք պատասխան են տալու այն որ փողոցներում շուշուտ հանդիպում եք 18 թվականին որ ասում էր պարոն Փաշինյան հանգստացեք դա ձեր կարծիքն է մենք այլ կարծիքի ենք այդ քնքուշ ձևով մարդասպանների եւ թմրյան նյութերի բարոնների գեներալ ախպերը անձնակազմին էլ հրաժարական չտվեց փախավ գնացել է նահանգներում ինչ որ միտեղ ծվարել է մի փոքր քաղաք Արամ Հովանեսյան մի փոքր քաղաք վեկալ ասա նայող նշանակ են մեկա տիրապետում ես ամեն ինչին Արտուր Ասատյանին էիք հայ խաչակիրների շարժման առաջնորդին հետապնդում մարդ որը որ կառուցելու էր Հայաստանում աշխարհի լավագույն թանգարաններից մեկը 100,000-ավոր եթե ոչ միլիոնավոր միայն տուրիզմ կգար այդ մի թանգարանի գոյության պայմաններում տո ձեռքը ջարդեցիք տո կալանավորեցիք հետապնդեցիք դրանից առաջ էր այդպես դրա համար դուք իրավա հաջորդ եք ձեզ բերածների եւ շարունակում եք իրենց գործը նույն տեմպով նույն էնտուզիազմով թուրքերի հետ առանց նախապայմանների այն Թուրքիայի որի դեսպանը Գերմանիայի դեսպանը Թուրքիայում 100 տարի առաջ Ռուբեն Սևակի կնոջը անվան Գերմանուհի կնոջը անվանեց գրեթե շուն որ հայ ամուսին էր ընտրել Ռուբեն Սևակին ում գլուխը պետք է ուտեին թուրքական բանտերում ինչպես մեր մյուս մտավորականներին հիմա գնաց ընկել ես ոտքերը լիզում լպստում ես եւ քո պաշտոնավարման շարունակականությունն ես աղերսում որպես միջնորդի այդ ամեն ինչը գիտեն այդ ամեն ինչի մասին գիտի Սամվել Կարապետյանը գիտի Արտուր Ասատրյանը գիտեն բոլոր հայերը ու դու գիտես թե ինչա լինելու դու
չես ունենալու իշխանություն։ Քո ընկերներն են Սահակաշվիլին, Զելենսկին, համալրելու ես նրանց ճակատագիրը, Նիկոլ։ Իսկ կնոջդ ինչքան կարած շուտ ուղարկի կամ մտերմուտ Չինաստան, թող չինական փիլիսոփայություն օգտագործի։ Այդ իրան պետք կգա։ 7 տարի դու վարչապետ ես աշխատում։ Այդ տղա, ինչ ես արել։ Ինչ։ 8 միլիարդ այդ պարտք ես ավելացրել։ Պարտքը բերում ես, ծախսում ես ոստիկանական զորքերի կամ մյուս ծառայությունների վրա, մարդկանց լսումների, մարդկանց անձնական կյանքի մեջ խառնվելուն եւ այլն, եւ դու քեզ համարում ես ղեկավար։ Տարար լավագույն տղերքին տարար կոտորեցիր, որթե կորուս մայրերը, այդ հազարավոր աղջիկները, որ հիմա կորցրեցին թե իրեն սիրած տղային կամ դեռ ընտանիքներ պետք է կազմեն, ում հետ պետք է կազմեն, ոնց պետք է կազմեն։ Պարսիկները պետք է գան, ստեղ լրացնեն դրանց փոխարեն։ Այդ տեղից պակաս չեն։ Արդեն մի 30,000 իրենց ադատներով ծնված երեխեք կան, հանգիստ տեղի։ Դու հենց դա ես անում, դու վերացնում ես հայի գենը, դու ոչնչացնում ես մեր պետությունը, կարաս քո կտրած այդ 1-2 կարմիր լենտ էիր կտրել, ինչ որ մեկին հիշես, որ աշխատում է։ Կարաք մեկ օրինակ բերեք, որ դուք ինչ որ մի արդյունաբերական միավոր եք ստեղծել, որևէ արտադրություն եք ստեղծել, որը որ այսօր հազարավոր աշխատատեղեր է ապահովել։ Մարդիկ ստիպված գնում են Ռուսաստանի Դաշնությունում աշխատանք են գտնում, իրենց ծնողների, իրենց ընտանիքի գոյությունը պաշտպանելու համար գիշեր ու ցերեկ տանջվում, չարչարվում են, որ դու Հայաստանի բնակչությունից ավել Ռուսաստանի լավագույն գործարարներից մեկին մեր հայրենակցին բերես այսօր այս ամոթալի խայտարակ ձևով քեզ դրսևորես։ Եթե այսքան պատիվ հարգանք ունեիր, էդ էլ իջավ պլենդուզի տակ։ Ամոթա, դու գիտեմ, որ այդ չգիտես դա ինչ բան է։ Դու խոզության մեջ ես մեծացել։ Ամբողջ կյանքը վազ ես տվել կաբինետներով սրաներա։ Դու ես պետության կառավարել, ով է քեզ տվել պետություն դու կառավարես։ Ինչ թիմ ունեիր դու։ Պետությունը կառավարելու համար առնվազն 300 հոգանոց մարդ թիմ պետք է ունենա մասնագետներից, չեմ ասում արհեստավարժներից, պրոֆեսիոնալներից։ Ինչ ունեիր դու։ Մի հատ կադրերդ նայ 18 թվականին։ Մինչև այսօր էլ բանակցությունների նստում ես Թուրքիայի հետ այն մարդկանց հետ, ովքեր որ մինչև էդ էլ կային։ Դու թիմ ես ունեցել, դու կադրեր ես ունեցել եւ երկրի հակառակ կողմը գրած մտքերը արտահայտած թշվառին, ինչպես կարելի էր մեր սուրբ հողը, մեր հայրենիքը, մեր Արցախը վստահել, որ սա զբաղվի նրա ճակատագրով։ Երեք հայտարարեց, մենք չենք կորցրել Լեռնային Ղարաբաղը, մենք գտել ենք Հայաստանի Հանրապետությունը։ Լեռնային Ղարաբաղի վաճառքի գումարը պայմանավորված արդեն ինքը ստացել է անանել շվեյցարիաներում եւ օֆշորներում տեղավորել է։ Հիմա խնդիրը Հայաստանին է գնում։ Այստեղ ազնիվ է ինքը։ Ինքը հիմա կադաստրի վկայական է պատրաստել, որտեղ գրված է Հայաստանի Հանրապետություն եւ դրել է վաճառքի։ Դրել է աճուրդի, տեսնի Պարսկաստանը ինչ է տալիս, Ադրբեջանը ինչ է տալիս, Թուրքիան ինչ է տալիս, Վրաստանը ինչ պահանջներ ունի։ Այո։ Դա դրան է վերաբերվում եւ եթե մենք այսօր բոլորս միասին, միահամուռ մեկ բռունցք չդառնանք, բոլորս մեկ չդառնանք, բոլորս թև ու թիկունք չդառնանք մեկս մյուսին, թողնել այդ ամեն ինչ դու իմ դատին չես եկել, դու ինձ որ բռնեցին, դու բան չասեցիր, տեսակետ չհայտնեցիր, բայ ես խի հայտնեմ եւ այլն եւ այլն։ Բոլորս կորցնում ենք
դարեդար մենք միշտ լոկալ ենք մեր երկիրը պաշտպանել, յուրաքանչյուր իշխան, յուրաքանչյուր զինվորական, յուրաքանչյուր գավառապետ, յուրաքանչյուր մելիք, երբ խնդիրներ են առաջացել, ասել են մենք մեր հարցը մեր ձևով կլուծենք, մտածելա, որ այն տանը 3 մեշոկ ոսկի ունի, մեկը կտա 10, 20, 30 տարի այդ կողմերը չեն գա, ինքը կշարունակի կառավարել, մինչև էտելի այդ մեշոկը կլծվի, կգա նորից կտա։ Մենք ունեցել ենք հաղթանակ, երբ եղել ենք միասնական, միակամ, միահամուռ, ազգովի, եւ եկել է այդ պահը, եկել է այդ ժամը, դիմում եմ բոլոր Սամվել Կարապետյանի համախոհներին, Ռոբերտ Քոչարյանի համախոհներին, Արտուր Ասատրյանի համախոհներին, բոլոր մեր հայրենակիցներին, դրսում թե ներսում, սրանք սփյուռքնել են քանդել են սփյուռքը, գոյություն չունի, հասկանում եք, չկա ոչ մի իրավիճակի էլ ոչ մի արձագանք չի գալիս, այն որ փողոցներին ծիրանի համար էլ էիք փողոց փակում, այսօր մեր եկեղեցուն վրա են տալիս որևիցե մի գործողություն մենք դեռ չենք տեսել, չենք լսել, չենք տեսնում։ Ես սա դեռ 24 թվականի հունվարից արդեն տեսնում էի, որ սա հարձակվելու է, եւ մենք մեր ընկերներով գնացինք, իհարկե ոնց որ թե Միացյալ Նահանգներում էր այդ ժամանակ վեհապարը, բայց մենք գնացինք մեր աջակցությունը հայտնեցինք եւ հիմա եւս սիրելի վեհապար քո զավակները հավատավոր որդիները իրենց կյանքով պատրաստ են լինելու պաշտպանելու մեր հավատքը եթե մենք կորցրեցինք մեր հավատքը մենք գոյություն չունենք մեզ ամոթա մեր ծնողի աչքերի մեջ նայել մեզ ամոթա մեր ընտանիքի աչքերի մեջ նայել իսկ դրսում օտար ազգերի ներկայացուցիչների մոտ մենք ուղակի ամոթից գլուխներս կախում մտնում ենք սեղանի տակ այսօր հասել ենք այսօրին եւ մահ իմացյալ անմահություն մենք բոլորս պետք է համախմբվենք իրար սիրենք հարգենք եղբայրությունը պետք է լինի ամենաբարձր աստիճանին եւ հայրենիքի պաշտպանությունը մեզանից յուրաքանչյուրի համար պետք է լինի կյանքի առավելագույն նպատակը շնորհակալ եմ ստեսյուն